Բարև ձեզ, սիրելի Սիսիան եւ Մեղրի։ Ողջույն Խնձորեսկ եւ Ալափարս։ Ողջույն Մարալիկ եւ Կոպենհագեն։ Ողջույն բոլորին, ովքեր նայում են մեզ, որտեղ սիրում են իրենց Փայ հայությունը։ Այսօր մենք պատրաստել ենք մի հաղորդում, որը հպարտենք ներկայացնել ձեզ։ Դիտեք այդ հաղորդմանը։ Մի ՍԱՊՀ գեղեցկության մրցույթ եւ փոքրիկ Կարլ։ Իսկ մեր փոքրիկ Կարլը քիչ-քիչ քայլեր անում դեպի հասունացում։ Շուտով նրանք ասեն ոչ թե փոքրիկ Կարլ, այլ փոքրիկ Կարլեն։ Ահա թե ոնց է մեծանում փոքրիկ Կարլը։ Հլարի պատմի Կարլ, ինչ ես արել այս անգամ։ Ոնց անցավ ԱՊՀ գեղեցկության մրցույթը, Կարլ։ Դե լավ անցավ, բայց անունը սխալ է ընտրված։ ԱՊՀ մի ՍԱՊՀ-ի փոխարեն պետք է լիներ Miss Ku Klux Klan։ Բայց մասնակիցները շատ արագ կապերը խզեցին Ku Klux Klan-ի հետ ու անցան գործի։ Իսկ հենց բուն գեղեցկուհիներին գնահատում էր ոչ պակաս գեղեցիկ ժուրին։ Դժվար է երևի ընտրել գեղեցկուհիների, եթե դու գեղեցկուհի ես։ Ոյ, շնորհակալություն։ Գաղտնի կոմպլիմենտը։ Շնորհակալ եմ շատ։ Հաճելի է լսել դա դղામարտուց, բայց չեմ կարող ասել դժվար կլինի թե չէ, որովհետև առաջին անգամ եմ այս դերում գտնվում ու դեռ ոչ մի գեղեցկուհու չեմ տեսել։ Այդ սարկազմով ասեցիք, թե իսկականից չեք տեսել։ Չէ, իսկականից չեմ տեսել։ Լավ, լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ։ Ես ճիշտ ասած ձեզ 1000 տարի չէի տեսել։ Ես ձեր երկերը շատ եմ սիրում։ Շատ շնորհակալ եմ։ Ո՞վ էր Կարլ։ Ռուզանա Վետիկյանը։ Հմ, այսպես լավ չասիր, մի հատ էլ ասեր, ես իր երկերի տակ եմ մեծացել։ Ես իրա սիրում եմ։ Հա, հեռախոսը ռինգտոնն էլ իր երկն է, չէ՞։ Այսի փաթաթված է կլինի հաստատ։ 100%։ Կարո՞ղ եմ ձեզ էլ փաթաթվել։ Շատ ուրախ եմ։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Հրաշ։ Հիշում եք, չէ՞։ Դե որ դուք ինձ հիշում եք, ես էլ ձեզ եմ հիշում, հիշողությունս լավ է։ Այսօր գեղեցկության մրցույթը արդեն կողմնորոշվել է, ում եք ցանկանում այսօր ընտրել ձեր համար։ Մինչև չտեսնենք, ո՞նց ընտրենք։ Ես առաջարկում եմ ուշադրությունը կենտրոնացնեք Ռուսաստանի վրա, հա, անունը Լոլիտայա։ Իրար հետ կնայենք։ Իսկ ինչի՞ սպորտի փոխնախարար եկել որպես գեղեցկության մրցույթի ժյուրի։ Այդ հարցը ինձ էլ էր տանջում, ես տվեցի ինքս ինձ ու հասկացա, որ սենց գեղեցկուհիները դուրս են գալի։ Բեմ։ Ահա։ Սենց մկանոտ ոտեր ունեն ու մի հատ պրոֆեսիոնալ էր պետք, որ սենց ոտերի մկանները գնահատեն։ Լավ, լավ։ Իսկ այն Լոլիտան ով էր, որ ուզում էր որ հաղթեր։ Դե Ну, Лолита, как вы? А, в ожидании. Да? Да. У меня маленькая просьба есть. Могу ли я вас обнять? Аккуратно. Аккуратно. Чтобы не сломать. Լավ, ասա, էլ ինչ ես արել, էլ ինչից պետք է ամաչենք ներողություն խնդրենք, ասա, սա ասա։ Նախ մյա ծևամորթ երկի չկար։ Հա, Տիմոթին։ Չէ, ուրիշ։ Իրա երկի տակ վալս եմ ապրել, ու ժուրին հարցրել եմ իրանց կարելի է կաշառել թե չէ։ Այսօրվա ժյուրին անկաշառ է, այո։ Անկաշառ անպատճառ, որովհետեւ մենք ուրիշ կաշառված չես կարա լինես, որովհետեւ դա բոլոր ուրեմն բաներից տրամաբանություններից դուրս է։ Իսկ դու կարող ես Հայաստանի օգտին քվյարկես։ Իհարկե, ես իհարկե առաջին հերթին Հայաստանի օգտին պետք է քվյարկեմ, բայց երբ որ լինի այնպիսի մի ուրեմն ներկայացուցիչ, որը շլացնի ինձ, ես չեմ կարող իմ խղճին դեմ գնալ։ Դիֆոլտով Հայաստան, եթե գեղեցիկ եղավ ուրիշ երկիր։ Չէ, հայց Հայաստանը կարող է գեղեցիկ լինի շատ։ Արդեն մտադիր եք ընտրել օրինակ Հայաստանի, եթե գեղեցկուհիներ չլինի մեջները։ Այսինքն։ Դե եթե ոչ մեկ գեղեցիկ չլինի, ընտրեք Հայաստանի։ Ես կարծում եմ, որ մեր հայ աղջիկներին չի կարելի թերագնահատել։ Ես այդ իմաստով չեմ ասում։ Եթե Հայաստանից բացի։ Եթե նույնիսկ շատ գեղեցիկ աղջիկներ լինեն, ես վստահ եմ, որ մեր հայ աղջիկները հաստատ չեն զիջելու իրենց գեղեցկությամբ։ Եվ ո՞վ հաղթեց։ Ասա, էլի Կարլ, շատ հետաքրքիր է, ասա, էլի խնդրում եմ։ Ստոպ, գոնե հայ էր։ Չեք հավատա, բայց հաղթեց Հայաստանը ներկայացնող Շուշան Երիցյանը։ Ահա։ Ասում են մազերը ներկած էր։ Վերջ, այսքանը քո ռեպով վլոգից չգնեմ, սա ինչ էր։ Ձեր համար նվեր ունեմ։ Դ
Տարա։ Ես որտեղ ես կարող եմ մրցույթից ես ծրել։ Դե։ Ճիշտ ասա։ Մի քիչ խմած էի, երկու շիշ։ Այժմ ես ցույց կտամ ինչպես շամպայն ծրել փարավոր ռեստորանային համալիրից։ Մենք մենք դուրս ենք գալիս։ Ոչ մեկ մեր վրա չի կասկածում, որ իմ ձեռքը շամպայն կա։ Մենք ընթանում ենք դեպի մեքենան։ Անմոթ քես, Կարլ, անմոթ ա, բա մենք էս սենս բաներ ենք սովորացրել։ Մենք ո՞նց ենք սովորացրել։ Եթե բան ես ծրում, հետն է մի քիչ զակուսկի ծրի, տղա ջան, ես բերել ես որինչ։ Այ դրա համար գնա, որպես պատի ժանակյունում կանգնի։ Այդ շամպայնը կարաս թողնես։ Մնացեք մեզ հետ։ Դու էլ մնա մեր հետ շամպայնս։